Ես իրանց ուղղակի ասացի, որ դուք պետքա խաղաք բոլորը ձեր ընտանիքների համար։ Մոռացեք, որ խաղում եք այս ակումբի համար, մոռացեք, չգիտեմ, որ գումարի համար եք խաղում։ Այդ ամեն ինչը մոռացեք, ձեր ամենամեծ մոտիվացիան դա ձեր ընտանիքներն է։ Ուշադրություն դարձրել ես բանտարվատը։ Այդ ոնց դες։ Ну, ճիշտը, եթե նայենք 15 թվից, որ վերցնենք, չէի աշխատում, ինչ վերադարձա Ղազախստանից։ Իսկ ինչը, այսինքն ես ցանկացած վարքյան պատրաստ էի աշխատելու, ուղղակի այդ հարմար առաջարկը նախ չկար, որտեղ իմ համար մեծ դաս էր այդ Ղազախստանում աշխատելու, ինչ առումով, որ պետքա ընտրությունը շատ մանրակրկիտ անել, էլի, որտեղ ակումբի ամբիցիաները, նույն ղեկավարությունը, այդ ամեն ինչը շատ կարևոր են։ Պետք է հասկանաս, թե ակումբը ինչ խնդիրներ ունի ու ոնց ուզում դրան հասնելու։ Հուլիսին բացվեց այս ակումբը, ես ակումբին միացա հոկտեմբերի 1-ից։ Ինչու ես այդ բաները, որ ասացի, այդ նախապայմանները, օրինակները բերեցի, հենց այդ ակումբի ամբիցիաները, ինչ մարդիկ էին ստեղ աշխատում ու ոնց էին տեսնում իրանք ակումբի զարգացման այդ ճանապարհը։ Այդ ամեն ինչը հաշվի առնելով այս որոշումը ընդունեցի ես։ Դե ամբողջ կյանքում կարելի ասել 11 տարեկանից ֆուտբոլի մեջ եմ միշտ եղել եւ պրոֆեսիոնալ ֆուտբոլ եմ խաղացել եւ աշխատել եմ ֆուտբոլից հետո մարզիչ պրոֆեսիոնալ ակումբներում, նաեւ Ռուսաստանի մի քանի ակումբներում, բայց քանի որ դու ամբողջ կյանքդ խաղացել ես Հայաստանում ու ապրել ես Հայաստանում, ներքին ինչ որ զգացողություն կա միշտ, որ մեկը դու մի օր նորից պետք է վերադառնաս Հայաստան ու ինչ որ մի ֆուտբոլային պրոյեկտի մեջ մասնակցես ու երևի ասուկանքով այսօր դա ստացվեց։ Հիմնական նպատակը ինչն էր Սամվել Կարապետյանի, որ ինքը առաջի հերթին պատկերացնում էր, որ մենք պետք է ունենանք լավ հզոր ակումբ ու իր առաջին նպատակը եղել է, որ ֆուտբոլում մենք կարողանանք ինչ-որ կայծ տանք, որպեսզի մեր ֆուտբոլը ավելի մի քիչ արթնանա։ Դա եղավ։ Երկրորդ նպատակը մեր ցանկությունը միայն լինել առաջին տեղում։ Դա էլ ստացվեց։ Երրորդ նպատակը ինչքան ունենք հնարավորություն Եվրոգավաթներում կարողանանք առաջ գնանք, այսինքն ինչքան մենք մեր հնարավորությունները կհերիքի, որտեղ բոլորս էլ հասկանում ենք, որ դա այդքան հեշտ չի։ Դա է դժվարությունը բնական է, պետք է լինի, դրան էլ պետք է մենք պատրաստ լինենք,
ու ամենայն դեպս միջև առաջնությունը մենք հասցրեցինք լավ թիմ հավաքել։ Հանցել։ Այո։ Պարոն Ասան, դուք որպես գլխավոր մարզիչ դուք ուսումնասիրած կլինեք, ինչ կասեք ու առանց ֆուտբոլի մոտ սպասում շրջականից։ Ուժային ֆուտբոլ է դավանում ու շատ ինտենսիվ ֆուտբոլ է խաղում, ամբողջ 90 րոպե աշխատում են իրանք։ Մեր այս համառային սելեկցիան կարելի է ասել ինձ լրիվ գոհացրել է, որտեղ այն խաղացողները, որ համադրեցին մեր թիմը, իրանք իրոք ուժեղացրել են մեր թիմը։ Գիտենք, որ ԱԻԿ-ը շատ ուժեղ թիմ է եւ շատ բարդ հանդիպում է մեզ վաղը սպասվում։ Իհարկե Չեմպիոնների լիգան մեր համար շատ կարևոր է թիմի համար, որտեղ նոր թիմ է, նորաստեղծ թիմ է ու առաջի անգամ է խաղալու։ Եթե չեմ սխալվում, մեր ֆուտբոլիստների 90%-ը նույնիսկ փորձ չունեն sense խաղերի, ինձ որ հաստատ մոտիվացիայի առումով մենք խնդիրներ չենք ունենալու։ Բոլորը գիտակցում են, որ բարդ հանդիպում է լինելու, քանի որ մրցակիցը ուժեղ է եւ մարզիչը նաեւ առանձնացրեց այն փաստը, որ ԱԻԿ-ը խաղային տոնուսի մեջ է, Շվեդիայի առաջնությունը այս պայն ընթացքի մեջ է եւ գումարած շատ հանրահայտ ակումբ է Շվեդիայում, իսկ Արարատ Արմենիան իր երկամյա պատմության ընթացքում առաջին անգամ է մասնակցելու Չեմպիոնների լիգային եւ ընդհանրապես Եվրոգավաթներին։ UEFA-ի Չեմպիոնների լիգայի որակավորման առաջին փուլի Но если мы включим скорости, мы будем много двигаться в третьей зоне. И будет креатив, сопернику будет трудно. Есть вопросы? Давай, пожалуйста.
շարունակել Սաբարը Ավետիսյան պաշտպանի մակեց արվածի ճանապարհը գրոչի ավարտվել Օպյալկո կարելի արվածել արված գոլ Давай, ребята, спокойно играем, но агрессивно. Когда мяч у нас просто так не надо терять, разыгрывайте. В обороне компактно, надежно, не рискуй. Давай, давай. Come on. Давай. Push them. Так, ну, установку выполнили на 100%. Но я, как я вам сказал, если мы будем все правильно делать по максимуму, фар тоже будет на нашей стороне. Так и случилось. If we do all on maximum, our luck will be on our side. Славяне! Green Sally down, last done start, gotta tell the crown. Green Sally up, Green Sally down, last done start, gotta tell the crown. Green Sally up, Green Sally down, last done start, gotta tell the crown. Անքա գնալուց առաջ մի րոպե կինստին։ Gone.
Աղից առաջ հասնում ենք, գնում ենք հյուրանոց անպայման պետք է քնենք ճանապարհից հետո, որպեսզի վերականգնվենք։ Դրանից հետո պարապում ենք հենց այն մարզադաշտում, որտեղ որ պիտի հաջորդ օրը խաղը կայանա, դրանում ենք խոտածածկին, իսկ հաջորդ օրը արդեն խաղ ենք խաղում, իսկ խաղից հետո եթե ժամանակ լինում է զբոսնելու, ժամանակ և տրամադրություն զբոսնում, չէ։ Մարշական շտաբը ընդհանուր ռեժիմ է տրամադրում մեզ, ունենք գրաֆիկ, գիտենք որ ժամին պետք է սնվենք, լինում են նաև թեորիական պարապմունքներ, որ վերլուծում ենք թե մրցակցի խաղը, թե մեր խաղը, թե մենք ոնց պիտի խաղանք, իսկ ընդհանուր ազատ ժամանակ մենակ խոսում այդ գնացիների հետ, հեռախոսով կամ սիրելի հետ։ Իսկ դու? Ես հիմնականում տնեցիների, որտեղ սիրելի չունեմ։ Արդ Արմենիայում 4 հոգի են, որ բլոտ խաղալ գիտեն։ Հազիվ հավաքում ենք ոպան, լավվա չեմ կարած։ Այսպիսի միջազգային խաղը, մի խաղը Հայաստանի առողջության 10 խաղար։ Թիմի մասին գիտեի, որպես մրցակից խաղացել էի նրանց դեմ, մեկ հանդիպում էի անցկացրել, բայց մարզչական շտաբին էի շատ լավ ճանաչում և գիտեի, որ շատ լավ ֆուտբոլ է խաղում նրանց թիմը միշտ, կարճ և միջին փոխանցումներով, հենց այն ֆուտբոլը, որը հոգեհարազատ է ինձ։ Ու ստացա առաջարկ այդ թիմից ու առանց մտածելու միանգամից ընդունեցի ու տեղափոխվեցի այստեղ և սպասելիքներս արդարացան, նույնիսկ մի բան էլ ավելին, մենք կարողացանք չեմպիոն դառնալ, հիմա խաղում ենք Չեմպիոնների լիգայում, տա Աստված որ կարողանանք հաղթել և անցնենք հաջորդ փուլ։ Այստեղ ամեն ինչ շատ լավ է, ֆուտբոլային, իդեալական է ամեն ինչ, նոր ակումբ է և միայն այն, որ հենց առաջին անգամ Բարսագույն խմբում հանդես գալով կարողացանք չեմպիոն հռչակվել, դա արդեն շատ բան ասում է, որ հենց ինքը իրանով լուրջ նպատակներ ունի, լուրջ նպատակներ է ներկայացնում և ուզում է ինչ-որ նոր բան բերել հայկական ֆուտբոլ և թեկուզ հենց դրանով տարբերվում է, իր մեծ նպատակներով տարբերվում է մնացած թիմերից կարծում եմ։ Երբ արդեն նախախաղային ցուցումներն է տալիս մարզիչը, գրված էր, որ կամ ես պետք է իրացնեի, կամ Անտոնը, այդ պահին ով ավելի վստահ լիներ նա, և ես ավելի վստահ էի, ես վերցեցի գնդակը։ Ֆուտբոլիստներ կան, որոնք միայն գոլի համար են խաղում, բայց ինձ համար տենց կարևոր չի, կարևորը թիմը գոլ խփի, և ես նույնքան հաճույք եմ ստանում և գոլ խփելուց և գոլային փոխանցում կատարելուց։ Ամեն հաջող հանդիպում թեկուզ կամ ձախողված պետք է շուտ մոռանալ, որտեղ դա անցյալում է մնում, չպետք է ապրես դրանով։ Արդեն գլխումս միայն վաղվա խաղի մասին մտքեր են և փորձում դրական մտածել։
իրանց համար շատ հետաքրքիր է այդ մթնոլորտը, այդ ամեն ինչը ինչա։ Եվ 90%-ի համար սա առաջի անգամ է։ Մի տարվա թիմ, մեր թիմներ 1800 չեմ հիշում որ թվականի այգը մենք կարող ենք այգին հաղթել։ Ոնց որ ժողովուրդը իրանց այդ մանավանդ երկրպագուները ովքեր դարպասի հետևն էին, ոնց որ մտնեին դաշտ էլի այս ձևի։ Լավ իսպանական ասած ասում լինել ցլամարտի մեջ ու խոսալ ցլամարտի մասին դրանք տարբեր բաներ են։ Հիմա ինչքան էլ մենք իրանց ասենք, իրանք մեր դա պետք է անցնեն էլի։ Գիտենք հաստատ, որ շատ մեծ ճնշում է գործադրվել մեզ վրա, թե խաղադաշտում ու թե երկրպագուների կողմից։ Առաջ խաղակեցի շատ լավ խաղացինք, մենք 0-0 վերջացեցինք, բայց արդեն ոնց որ ասած ուժը չհերիքեցել իրանց մոտ այդ հոգեբանությունը։ Այդտեղ երևաց էլի փորձը։ Մենք նույնիսկ վերջում, որ արդեն մոտ մի 10 րոպե մենք իրանց մտցրել էինք վարոտի մեջ, ֆուտբոլում պետք է նաև բախտ ունենաս, այդ բախտը չհերիքեց մեզի, որ մենք կարողանայինք այդ 2-3 ճիշտ հարվածը խփեինք ու կարող էինք 3-2 մենք անցնեինք։ Այդ նորմալ եմ համարում ես։ Այսինքն դու այդտեղ երկու բան կա, չէ՞, դու քո հակառակորդի ուժեղեր դու պարտվեցիր, չէ՞, նորմալ է, այսինքն դու տեղ մտածում ես, դու ձգտելու տեղ ունես։ Ինչ ոնց անես, որ մյուս անգամ այդ թիմի ինչ կա ու երկրորդ կողմը, որ դու ինչ որ մի բան սխալ ես արել, որ պարտվել ես։ Էդ էլ արդեն քեզի տալիս է լիքը մտածելու բանա տալի, չէ՞, пища для размышления։ Տալիս է, որ դու մտածես ոնց անես։ Խոսքում առաջի մասին է, ասենք ֆուտբոլիստի մասին, հա դու ֆուտբոլիստին ասում ես ինչ որ սխալներ, բայց դու առաջին հերթին պետք է հասկանաս դու ինչն ես սխալ արել շաբաթվա ընթացքում կամ կազմը սխալ ընտրեցիր կամ փոփոխություն схал արեցիր, էլի։ Желтый, белый, красный, синий. Будет команда. Когда я, допустим, я скажу белый, значит рывок все. Последний. Да, это вот. 12, 11, 10, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, 0. Алекс! Алекс, я закрыл. Թիմում պետք է միշտ լինեն լիդերներ, օրինակ Կաբելկոն, մեր լավագույն ռմբարկուն
Դմիտրի Գուզ, լիդերները իրանք են վերցրել իրենց վրա, այնց որ այտենց 3-4 ֆուտբոլիստ հիմա ոնց որ ասած ամեն մեկը իր կողմից, ասենք արտասահմանցի ֆուտբոլիստների տեսակետից մեզ մոտ Կոջոն է, պորտուգալացի, ինքը այդ բոլորի ոնց որ ասած ավելի խմբավորման մեջ է, ավելի շատ դեր խաղում, հայ տղաների մեջ այդ դերը երևի ավելի լավ ստացվում է նաև Պետրոսի մոտ, Պետրոս Ավետիսյանի մոտ, ինքն էլ այդ կաչեստվաները ունի, ու տենց բոլորը վերջում իրար միանում են ու դառնում են մի հատ լավ գեղեցիկ կոլեկտիվ։ Մենք հիմա ունենք ֆուտբոլիստ, որը հանդերձարանում կարողանում է 1-2 խոսքով բոլորին հանգստացնի ու այսինքն բերի մի հարթության վրա, նույն ընդմիջման ժամանակ, խաղի ժամանակ։ Նույն դաշտում էլ ունենք այդ ֆուտբոլիստը, որտեղ դրանք շատ կարևոր են իմ համար, որտեղ կա խաղացող, որը իր խոսալով է առաջ տանում թիմին, կա խաղացող, որը շատ քիչ է խոսում, բայց ինքը իր գործողություններով ցույց է տալիս, որ ինչ պետք է լինի։ Հուսով եմ մենք այդ խաղացողներին արդեն գտել ենք մեր թիմում։ Давай, шепотаться, давай, духов! Մեկ կարող է իրոք կարոտում ես դու մարզչությունը, բայց նաև հասկանում ես, որ դու մի հատ այնպես պրոյեկտի մեջ ես, որ պետք է չտատանվես, եթե դու ընդունել ես այս որոշումը, ուրեմն պետք է այդ որոշումը միջև վերջ տանես։ Եթե դու թիմ պիտի հավաքես, դու թիմ պիտի ղեկավարես, ինձ թվում է դա էլ է շատ պատասխանատու աշխատանք, կարող է մի օրվա մեջ նստես 10 ֆուտբոլիստի նայես ու հասկանաս այդ 10 ֆուտբոլիստից որն է քեզ համապատասխանում, որին դու կարաս բերես թիմ, որը որ քեզ կարա օգուտ տա։ Ում որ հիմնականում հրավիրում ենք, մենք հասկանում ենք, որ իրանք ընդունելու են Հայաստանը։ Իր համար Հայաստանում ապրելը լինելու է հեշտ։ Մենք գիտենք մեր կուլտուրան, հայկական կուլտուրան։ Հետաքրքիրը ինչն է, որ իրանք եկել են Հայաստան ու Հայաստանում իրանք շատ գոհ են։ Eyes, just look in my eyes, just look in my eyes and you will see Russian paradise. Hey guys, it's yours.
in paradise. Just look in my eyes and you will see Russian paradise. Just look in my eyes and you will see Russian paradise. Just look in my eyes and you will see Russian paradise. Come on guys, just look in my eyes and you will see Russian paradise. Yeah. Just look in my eyes and you will see Russian paradise. Давай, ты постарше, ты начинай. Сколько? 8 лет я начал заниматься футболом. На первой тренировке, да, что-то голов 12 забил, что-то такое. Потом тренер мне говорит, следующая игра была, будешь капитаном. И я был капитаном до 15 лет этой команды. Ну, я тоже начал в 7-8 лет заниматься. У меня отец спортивный такой, он и на любительском уровне, но спортивный. Он и в хоккей, и в футбол, и во все играл. И вот решили, что футбол отдал меня, повел на секцию. Вот. Потом после КФК уже это в 16 лет, не знаю, пригласили как-то, конец сезона был, и раз отцу звонок раздался, приехать, попросили на просмотр в ЦСКА. Вот. И мы поехали, прошел просмотр, и в ЦСКА, 3 года был в ЦСКА. Потом уже дальше КамАЗ, Мордовия, Оренбург, много команд. Мечта была просто в футбол играть. Потом 3,5 года в Новокузнецке, потом КамАЗ, Набережные Челны, 4,5 года. Мы там с Димой встретились в 2009 году. Потом у меня Урал был, Оренбург 3 года, Балтика год, Хабаровск. Сначала Хабаровск, потом Балтика. И вот сейчас я здесь. Вот в Оренбург нас тренер главный звал, он был в КамАЗе тренером, потом он в Оренбурге работал. И вот он пригласил меня, потом Диму пригласил. И все. А сейчас у нас получается один агент нас сюда. Вот мы вместе здесь. Да ну ладно, что здесь все по-русски говорят, все понимают. Ладно, мы куда-нибудь, если бы мы там, я не знаю, в Чехию приехали, да, сложно было. Тем более здесь еще много русских было ребят поначалу. Ну, тем более, если Аба еще здесь, мне какая, хоть где мы бы спокойно прожили бы, все нормально было. Единственная супруга была немного так взволнована, так скажем, все равно там с детьми, другая страна, как это все будет. Но лучше, чем даже ожидали, потому что здесь все, вообще все устраивает полностью. То есть нам очень хорошо здесь. И я очень рад, что согласился сразу же на этот переход. Чемпионом стал сразу, да? Сразу, да. Хорошо, что ездить очень мало куда. 2 часа, самый дальний выезд, 2 часа. На автобусе, да? Это вообще сказка. Если честно, очень большой плюс. Нам предоставлены все условия. Все условия. Мы тренируемся на хороших полях. Нам вовремя платят зарплату, там, все остальное. Хорошие отношения. Хорошо, когда видно, что руководство там постоянно, то есть, следит за командой. Это не сиюсекундное там увлечение футболом, а если постоянно, если каждый день, изо дня в день следит руководство, это значит, что они фанаты футбола, и значит, в будущем они всегда будут только самые высокие цели ставить. Все равно, когда тоже в Стутгольм приехали, там болельщики, стадион большой, там все как-то Шаик, там у них Ларсон играл, там в Англии 400 матчей провел, там такой прям Лига Чемпионов, да. Там у них болельщики за воротами, как там, они все 90 минут там кричали, пели, ну прям вот действительно Лига Чемпионов. Я вот только там понял. В принципе, этот гол ничего не значит, да, вот так для команды. А для меня, ну конечно, я в 33 года попал в Лигу Чемпионов и забил гол. То есть я уже сыну скажу: сыночек, ты в Лиге Чемпионов забивал? Он у меня футболом тоже занимается. Ну, на самом деле, я собой горжусь, на самом деле, что я в 33 года забил в Лиге Чемпионов. Хоть и в квалификации, не в основном турнире, ну какая разница? Это Лига Чемпионов, я очень доволен. Ну, для меня сразу бросилось в глаза, что они на 3-й минуте уже аут они бросают, и они так спокойненько время тянут. Я такой думаю, что за команда-то? Все не спеша так делают.
Думаю, да что за коллектив? Ну, не видно, что да, у них... С такими командами тяжело играть. Они не дают играть и сами не играют. Вот, допустим, с тем же АИКом они дают играть. А эти не дают играть, они даже непонятно. Там у них защитники один там, другой там. Они как-то мяч даже ведут непонятно. И с такими тоже тяжело играть. Просто не использовали моменты. Были же много моментов, подходы. Ну, наше мастерство, значит, такое пока что. Это опять же опыт. Международный опыт. Все-таки квалификация, там, Лиги Европы, уже как-то, может, у кого-то в голове пока опыта нету. Когда это все придет уже с опытом, уже будешь так же, как и в чемпионате Армении, более хладнокровно использовать эти моменты. Ну, я думаю, матч все равно будет тяжелый для нас. Но у нас преимущество, мы выиграли 2-0, мы фавориты этой пары, и мы должны их проходить. Нам по силам. Поедем за победой. Անդադ փորձում եք այս գաղտնիքներ բացահայտել, եկեք որը այդ բանի մասին խաղից հետո խոսանք էլի։ Կարևորը լավ պատրաստվելն է խաղին, ուսումնասիրել հակառակորդին ու այդ մի շաբաթը որ մեր ընձեռնված է, պատրաստական, նախապատրաստական լավ պատրաստվելն է։ Ինչ վերաբերում է ճնշմանը, իմ համար սա նոր չի։ Ճիշտ ասած ես ավելի մեծ ճնշումների տակ եմ աշխատել, շատ ավելի մեծ ճնշումների։ Ես ուղղակի իմ ավելի ամեն ինչը ռեալ եմ գնահատում, ես պետք է ուղղակի հասկանամ, մենք կարող էինք չարեցինք, թե ուղղակի հակառակորդը մեզանից ուժեղ էր։ Եթե սա մենք ճիշտ ենք հասկանում, ամեն ինչ ընկնում է իր տեղը։ Մենք ունենք պայմանավորություն ֆուտբոլիստների հետ, որ մենք այս ոճով ենք աշխատելու ու մարզչի որոշումները երբեք չի քննարկվել։ Առաջին մարզիչը եղավ մեր մոտ, հասկացանք, որ ճիշտ որոշում չէր դա, երկրորդ մարզիչը, որ եկավ, արդեն լրիվ երևաց, որ ճիշտ որոշումը կլինի, որ լինի դա հայ մարզիչ,
մենք ոնց որ ասած վերցրեցինք Վարդան Մինասյանին, Արտակ Օսոյանին, Արտուրին եւ դարպասապաների մարզիչին Արմեն Ավակյանին ու սկսեցինք իրանց հետ ոնց որ ասած իրենք արդեն քանի որ հայկական ֆուտբոլին ծանոթ էին, գիտեք որ Մինասյանը նաեւ հավաքականում աշխատել ու սկսեց ոնց որ ասած մեր այն ինչ որ մենք ուզում էինք, կամաց մենք արդեն սկսեցինք դրան մոտենալ։ Գիտեք, ամենակարևորը ֆուտբոլիստ մարզիչ կապն է, թե դաշտից դուրս, թե դաշտում, այսինքն այն դու ինչ որ իրենց փորձում ես տաս, իրանք ընդունում են ու անում են եւ դաշտում եւ դաշտից դուրս։ Այդ առումով ինձ հիմա դուր է գալիս ամեն ինչ, որտեղ ես զգում եմ, որ թե թիմի խաղաոճը, թե այն ինչ որ մենք ուզում ենք անենք, իրանք դա անում են դաշտում։ Կան օրենքներ, որոնք բոլորը պետքա պահեն։ Հետո որոշ բաներ կախված են իմ աշխատելավոճի հետ, իմ համար շատ կարևոր է մթնոլորտը թիմի։ Բոլորը պետք է հասկանան, որ իրանք ոչ մեկ այդտեղ կարևոր չեն, կարևորը թիմն է։ Ու սկսած մեզանից, որտեվ այսինքն ակումբն է, կա ակումբի իմիջ, դաշտից դուրս եւ կա դաշտում օրենքներ, որ բոլորս պարտադիր ենք պահել դա, որպեսզի կարողանանք հաջողության հասնել, որտեվ ընդհանրապես երկու կարևոր բան կա հաջողության հասնելու նախապայման, դա մոտիվացիան է եւ կարգապահությունն։ Ու մենք փորձում ենք էսի իրանց մեջ մտցնել, sense process-ին հետևելով իրանք մեզ արդեն հասկանում են, կես խոսքից հասկանում։ Lord.
Երևանյան խաղում անընդմեջ մեր թիմը ունենում է զգալի խնդիրներ երկրորդ կեսում, մի դեպքում մենք մեր գոլային վայրը չենք ստեղծում, մի դեպքում ֆունկցիոնալ խնդիրներ, ինչ է կատարվում թիմի հետ երկրորդ կեսում մասնավորապես, ինչն է խնդիրը, որ անընդհատ մենք երկրորդ կեսում ինչ-որտեղ ձախողում ենք, կամ մենք մեր առջև դրված պլանները չենք կատարում։ Ես չեմ հիշում, որ մենք վատ ենք խաղացել։ Խաղացել ենք, մեր պահերը չենք օգտագործել, բայց կոնկրետ այսօրվա խաղի համար կարող եմ ասել, որ իրոք մեզ չհերիքեց, որտեվ ամբողջ թիմի մոտ նկատվեց այդ հոգնածությունը։ Դա գիտեք ինչ պետք է խաղերով լինի, որտեվ մենք դեռ ուղղակի երևի սա մեր ընդամենը 5-րդ խաղն էր։ Մենք ուղղակի խաղից խաղ պետք է զարգանանք, աշխատենք, ես ուրիշ ճանապարհ չեմ տեսնում, ավելի խաղացվածությունը լավացնենք ու ունեն չի, որ մենք գնալու ենք այնտեղ ու խաղալու ենք հաղթանակի համար, դա միանշանակ։ То, что нам дает, не просто так, очень хорошо сыграть. Но надо за это зубами цепиться. Свою никому не отдавать. А установки дали так очень легко. Вам не обидно, не жаль своего? Я не знаю, как вы сейчас думаете, я не знаю, просто готовим тяжело. Особенно еще раз во-вторых, после первого тайма. Но лично мы в вас верим. Вы должны продолжать работать, двигаться дальше. И еще раз с вами никому не отдавать. Возьмите крепко, держите, никому не отдавайте. Все, отдыхайте, готовьтесь, у нас первые вещи. Пройдут, это было 10 секунд. Давай, вторая игра у нас есть. Тренер пришел, что он внес в команду? Спокойствие вот это вот, солидность появилась, спокойствие, никаких вот этих дерганий, лишних криков. То есть даже после проигрышей, понятное дело, всем обидно проигрывать и никто не хочет. И у нас ни разу не было, что там тренер там на личности переходил, как часто бывает в России, по крайней мере, постоянно, или там какие-то на кого-то одного там взять и свалить там, да, там, ты виноват в голе, все из-за тебя проиграли и все там. Поэтому чувствуешь себя увереннее, да. شنو بدرا قارون دقابي خروي دقلي دالا لودا جانو قاقوم داشت قوقلي دقلي دالا لودا شنمي قرخر جمم Ֆուտբոլի մեջ 5 իրավիճակներ են՝ պաշտպանություն, դիրքային պաշտպանություն, երբ որ թիմը առանց գնդակը խլելուց հետո արագ գրողները, այսինքն հակագրողները, երբ որ նրանք գնդակով են արդեն դիրքային պաշտպանության դեմ պետք է հարձակվեն դիրքային գրով, եւ այդ ֆազայում, երբ որ գնդակը կորում է, այսինքն անցում է դիրքային գրոհից պաշտպանություն։ Եվ իհարկե վերջում ստանդարտներ անպայման։ Իհարկե բացի դրանից մենք կենտրոնանում ենք նաև հակառակորդի անհատական ֆուտբոլիստների վրա, ֆուտբոլիստներ, որոնք ստեղծում են եղանակ այդ թիմում։ Եվ իհարկե նրանց ուժեղ ու թույլ կողմերը նույնպես ներկայացնում ենք մեր թիմի ֆուտբոլիստներին, որպեսզի ավելի հեշտ լինի խաղի ժամանակ դրանց հետ։
մենք ունենք կադրեր, ունենք կանադական ֆուտբոլիստների վերաբերյալ ինֆորմացիա, մենք պարտադիր պետք է նայենք հակառակորդին ընդհանուր խաղի մեջ։ Երբ որ ամեն ինչ պատրաստ է լինում, սկզբից ներկայացնում եմ գլխավոր մարզչին, քննարկում ենք իրար հետ, որոշվում է մեր մարտավարությունը այս թիմի դեմ ու նորից պրեզենտացիա ենք սարքում, նոր ներկայացնում ենք թիմին։ Ասենք պաշտպանության գործում 4-5 պրինցիպ ունենք, որը պարտադիր է։ Նույնն էլ հարձակման ժամանակ 4-5 պրինցիպ, այդ խաղաբոճի նման մի բան է ինքը, որը պարտադիր պետք է անենք։ Մնացածը արդեն իրանց ինտելեկտի հետ է կապված խաղային։ Այսինքն ունենք հիմնական սխեմա, որը միշտ խաղում ենք, բայց կախված հաշվից կամ կախված հակառակորդից կարա դա փոխվի։ Ես իմիջիալոց շատ կողմնակից չեմ սխեմաներ փոխելու, որովհետև ինչի համար, որովհետև այնքան հիմա ճկուն են այդ սխեմաները, որ դու ընդհանրապես ֆուտբոլիստներ ու առաջադրանքներ այդ սխեմայի մեջ փոխելով դու կարողանում ես ուրիշ պատկեր ստանաս։ Մենք շատ խաղերի այնտենց խաղ չի եղել, որ փոփոխություն չլինի այդ առաջադրանքների մեջ ֆուտբոլիստների, որովհետև բնական է խաղում ենք ինչ-որ հակառակորդի դեմ, որը ունի ֆուտբոլիստներ, որտեղ ավելի ուշադիր լինենք, էլի։ Իրանք ռեալ չեն գնահատում, իրանք մեծ էնտուզիազմով են խաղում, բայց իրանք գնդակը վերահսկում են, ասենց ասեմ, բայց երբեմն գնդակը վերահսկելով խաղը չեն վերահսկում։ Փորձառու պետք է լինի թիմը, երբ որ կարողանա առանց գնդակ խաղ վերահսկել։ Մեծ տպավորություն եմ թողել ինձ վրա, հաշվի առնելով երիտասարդ թիմը ու հիմնականում վրացիներ են, իսկ մենք գիտենք վրացիները որպես կանոն տեխնիկապես զարգացած են եւ հենց այդպիսի ոճի մեջ էլ Սաբուր Տալոն խաղում է, ավելի շատ միտված է հարձակման, բայց պաշտպանությունում ունեն խնդիրներ եւ կարծում եմ հենց դրա վրա մենք շատ պետք է կենտրոնանանք, իհարկե չմոռանալով, որ նրանց ուժեղ կողմը հարձակումն է, մենք շատ պետք է ագրեսիվ ու կազմակերպված լինենք պաշտպանությունում։ Իրանց ձախ եզրը մեր աչը արագության միանշանակ մենք չենք զիջի, պլյուս մենք համեմատած հակառակորդի մեր երկու ֆուտբոլիստներն ավելի փորձառու են։ Ու նաև մեկը մեկի դեմ իրավիճակներում կոնտակտային մանավանդ այդքան լավ գնդակ չեն խլում։ Თუმცა რა თქმა უნდა, მეტოქეებიც ასე ფიქრობენ, ხო? სამწუხაროდ დაიწყო ანგარიში, ცენტრალური დაცვა ჩავარდა საბურ ტალოსი და ისევ ანტონ ხობიალკოვი
պետք է կառանձնացնեի հենց 10 համարին Կոխրեիձեին, Զար եզրային կիսապաշտպանա խաղում։ Դե իհարկե պաշտպանության վրա մեծ ճնշում կլինի նրա կողմից, որովհետև իր մոտ անհատական գործողությունները բավականին շատ են։ Գյորգի Կոխրեիձը շեսանից դավոթկազվա, հոպեն մութաշիկ շահույդը սանջանի բաշի դարխա, մագրամ սուստի գամո ուիդա էսկասվոլ։ Ինքը արագա, լավ դրիբլինգ ունի, խաղը լավ է զգում, ինքը ազատ զոնաներ, ազատ տարածություններ միշտ գտնում է։ Դիասամիձե, Ժանի Մադակ, Միքելի Բարատունդայի պոսեսի թումցա, արի շանսի շետևից Կոխրեիձե, շեյսնե վադատվա, կաբի պասի, կապետավա դատվա, տամատե բալակո խելիանուս, արա, սիմուլացիից թույս կապտխիլ է բալակո խելիանս, մեսամե ყვითელი բարათի, საბուրთალოს, նախավ განმეორებით ու հաջորդ բանը, որ դու կարես խաղի մեջ փոփոխություններ մտցնես, դա արդեն ընդմիջումն է։ Ու երբ որ իրան գալիս են ընդմիջում, ես միշտ առաջի 3-4 րոպեն ոչի բան չեմ խոսում, իրանք էլ հանգիստ նստում են, որ հանգստանան։ Այդքան սխալների վրա չեմ կենտրոնանում առաջի խաղակեսի, բայց ասում եմ, թե ինչ պետքա փոխենք երկրորդ խաղակեսում։ Так, сейчас нам так и так нам надо забивать. We must score one goal, you know this. Но нам не надо спешить. But don't be a hurry. Спокойно. Спокойно использовать момент. Здесь, Антон, если видите хорошая позиция, можно прессинговать. Но сзади надо крикнуть. Only when you feel that his bad pass back, then we start pressing. Но в остальном в средней зоне. Не спешим, играем свою игру. We play our game. Очень внимательно. Important, very strong in defense. И мы можем поменять в конце 4-4-2 нападающих. And maybe in the last minute we will play 4-4-2. И знаете, когда играем два нападающих, нам надо очень много подавать. And we know when we have two strikers, we need to cross too much. И собирать вторые мячи. And every time second ball. Особенно опорно. Есть вопросы, ребята? Надо прибавить. Давай, вы можете, ребята, вы можете. Փոխարինումների առումով մենք 3 հոգով միշտ խորհրդակցում ենք ու իրանք ինձ միշտ առաջարկներ են անում, քննարկում ենք։ Իհարկե վերջնական որոշումը ես եմ ընդունում, կարող եմ համաձայնել, կարող եմ չէ, բայց այդ առումով մեր մոտ շատ հարցերում մեր մտքերը շատ իրար համընկնում են։ Մենք թիմին էլ ենք ներկայացրել, որ իրանք եզերում բավական առավելություն ունեն ու մենք եզերում պետք է ագրեսիվ լինենք։ Ու դրա համար, երբ որ գնդակը խորը ստանում է եզրային կիսապաշտպանը հակառակորդի, պարտադիր մեր պաշտպանն ու կիսապաշտպանը պետք է իրար մոտ լինեն, որ կարողանան ստեղծել իրավիճակ 2-1-ի դեմ։ Կոխրեիձե Իրանք հարցակման ժամանակ թե որակապես, թե քանակապես լավն են, բայց երբ որ իրանք բարձր խաղում են հարցակման մեջ, մեծ դիսբալանս է լինում հետևի զոնաներով, մասով։ Այսինքն գնդակը կորցնելուց հետո իրանք խնդիրներ են ունենում, մանավանդ եզրերում։ Նաշուլի ეხմարება Կոխրեիձეს 82-ი გადაწყვეტილება მიიღო გიორგი კოხრეიძემ. შეტევაში გაუშვა პრაქტიკულად მეტოქის ფეხბურთელი და 11 მეტრიანი 11 მეტრიანი საბურთალოს კარში. ესეთი შეცდომები დაშვება ძალიან უცნაურია. მიგინეიშვილმაც მიიღო ყვითელი დაპროტესტებისთვის.
Այս համակարգը հաղթեց այս համակարգին, այդպես բան չկա, մոռացեք ֆուտբոլում։ Ֆուտբոլիստներն են միշտ հաղթում։ Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, Հայաստանի չեմպիոնը դուրս է եկել որակավորման փուլերով եւ սա նշանակում է, որ մեր թիմին ընդամենը 1 քայլ է բաժանում պատմական նվաճումից Եվրոպա լիգայի խմբային փուլ դուրս գալուց։ Յուդելանժը նախորդ խաղարկությունում Եվրոպա լիգայի խմբային փուլում արդեն խաղացել է։ Եզից գնդակը մծրի խաղի մեջ, Անտոն Կոմյալկոն հիմա շարժվում է առաջ։ Աչից Ներկատոն է նրա դիմաց Կոմյալկոն մխացում է կատարում թե հալվածում դժվար է ասել, ամեն դեպքում առաջի վտանգավոր պահ ստեղծված է։ Շատ բարձր տեմպով են մեկնարկել երկու թիմերն էլ։ Մնացած գնդակը փոխանցում անոց և Երազած մեկնարկ հայկական թիմի համար ի վերջո այս ճնշումը պետք է տար իր արդյունքը Արարատ Արմենյան սեղմել էր մրցակցին Արարատ Արմենյան անընդհատ սպառնում էր։ Կրկին Պետրոս Ավետիսյանը փոխանցում է գնդակը Դուգանային ապարատ, Մաշևանացում է և արպասապահ։ Մրցքով կասեցրեց գնդակ, հետո հանգիստ վերցրեց։ Լոր Մալաքյան։ Փոխանցում շոտ է, փոխանցում է կատար Մալաքյանը, փոխանցում է Սիգը Կոմյալկոն չի կարողանում հասնել այս գրոյին։ Շատ է, փոխանցում էր մենակ է դուրս գալիս Բերնիերը արված և ավարտում է։ Շարունակում է գրոյի Յուդելանժը ևս մեկ արված։ Եվ հրաշքը հիմա փրկում է, բայց Իսոյևի հեղինակ դարձավ հիմա Դմիտրի Աբակումովը։ Եվ վերջը ավարտված է առաջին կեսը։ Փոխանցում Դուգանային ապարատը տանգավորը և հնակը տաղպասում չէ, շատ կարևոր է սա։ Իսկ հիմա Արարատ Արմենիայի հակագրողը Ավետիսյանն է ներկում առաջ բացվում է Կոմյալկոն այլ սովինը։ Ավետիսյան արված, Մի ֆուտբոլն է խաղում, ինչ նախորդ խաղերում ու հիմա Յուդելանժը հավասարեցնում է։ Մարսին Ցենալիս դարձին կարվածում է և
Հարվածելու Պետրոս Ավետիսյանն է պատասխանատվությունը վերցնում իր ուսերին։ Ուշադրություն, Ավետիսյան, արված և գոլ! Durchzusetzen, könnt doch durch am Strafraum und geht der Ball ab Metz an, und ganz gefährlich, Foto! An Rende Kobialko! An Hals, der Jonathan! Den Pass von Morgan. Եվ այսպես սկսվում է 11 մետրանոց արվածաշարը։ Արված և գնդակը հայտնվում է դարպասում։ Պետրոս Ավետիսյան, ափսոս վրիպում է Պետրոս Ավետիսյանը։ Գնդակին մոտենում է Չարլզ Մորենը Դյուդելանժից և Դմիտրի Աբակումով։ Ոչինչ դեռ կորած չէ բարեկամներ։
Քոջո։ Շատ սառնասիրտ գործեց այստեղ Քոջոն։ Սամիր Բուգրին ոչ մի շանս չթողեց դարպասապային։ Մայլսոն Լիման է մոտենում գնդակին, հիանալի արված։ Շարժում ենք առաջ բարեկամներ, ափսոս այստեղ գնդակին չի հասնում Դմիտրի Աբակումովը, շատ քիչ չբավականացրեց։ Անժելո Մենեզեսն է պատրաստվում արվածել։ Թիմակիցները սրտատրոփ սպասում են և գոլ։ Դանել Սինանի Դյուդելանժից հետևում է արվածը, անկասելի արված էր։ Իսկ հիմա Լուգանա, փայլուն արված Ուգո Չուկպուլույս Օգանայի կողմից։ Դարպասապայի օգնության կարիք ունենք հիմա։ Թոմշնելը ընդեմ Դմիտրի Աբակումովի։ Տևում է արվածը և չի հասնում գնդակին Աբակումովը։ Սա կարող էր դառնալ ամբողջ դիմակայության ամենավճռորոշ պահը։ Իսկ հիմա սպասում ենք Գեորգի Պաշովի արվածին։ Պաշով և Պաշովի այս դեպքում նշանակում է, որ Դյուդելանժն է դուրս գալիս Եվրոպա լիգայի խմբային փուլին։ Մեծ է հիասթափությունը, չէ որ մեզ ոչ թե մեկ, այլ կես քայլ էր բաժանում Եվրոպա լիգայի խմբային փուլից, բայց ափսոսանքի խոսքերի փոխարեն եկեք ուղղակի հիշենք, թե որտեղից Արարատ Արմենիան սկսեց 1 տարի առաջ ու որտեղ է հիմա։ Թիմը հացրեց դառնալ Հայաստանի չեմպիոն, Եվրոպայում հասավ մի տեղ, որտեղ երբեք չէր եղել հայկական որևէ թիմ։ Արարատ Արմենիան թակեց Եվրոպայի դռները, թեև դրանք փակ մնացին մեզ համար այս անգամ, բայց մնաց վստահություն, որ այդ դռները ապագայում անպայման կբացվեն մեր առաջ։ Ես կողմ չեմ ուղղություն փոխելու, եթե մի բան որոշել ենք, հաստատ ենք որոշել, սենց ենք գնում, ուրեմն պետք է սենց գնանք ու ինչ որ մի անհաջողություն մեզ պետք է այդ ճանապարհից չեղի, բայց դու այդ ճանապարհին հասնելու արդեն դետալներ պետք է փոխես։ Եվ Սամվել Կարապետյանը եւ մենք ուզում էինք, որ այդ պրոյեկտը աշխատի ու այդ պրոյեկտը սկսեց աշխատել։